1945 թվականի մայիսի 9-ին Խորհրդային Միությունը հաղթանակ տարավ ֆաշիստական Գերմանիայի նկատմամբ։ Այս տարի լրանում է Հայրենական Մեծ Պատերազմի հաղթանակի 75-րդ տարելիցը, և այդ կապակցությամբ Օրոջալար գյուղի Նարեկ Մանկապարտեզի ավագ խմբի սաները դաստիարակչուհի Նաիրուհի Չոբանյանի նախաձեռնությամբ օնլայն ծրագրով կազմակերպել էր միջոցառում։ Պատի զինվորներ, մեր քաչարի տղաների եղեք տողուն, եղեք կանգուն ու մեր բերեք ուրախություն։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ կորցրեցին եղբայրներ, խոնարհվում եմ նրանց առաջ, որ կորցրեցին ընկերներ, խոնարհվում եմ նրանց առաջ, որ կորցրեցին մանկություն, խոնարհվում եմ նրանց առաջ, որ փրկեցին մանկություն։ Հեքիաթողներ բազմավաստակ մտքի ջահեր հավերժակը, դուք որ ամաս իմաստության, կիմն է դնտի ամահության, դուք որ դարեր ապրող ուշածանեք կանգնեց է, և ձիշկերով ձեր երզոր վայկյանի խաղ ամաց է, կա այթյով ձեր կեր վազնեղում ու գրշկերում բազմատոր, անգամ մի խոստեք ուզ մի պատ, ավանդություն մի երավոր, լոսև այս է ընդայգի, մի օր մտած զինի բելի, Տոնազինի հաղթանդես պարազինի իր կոչարին։ Երիկուն է կանանային, երիկուն է հաղթանակին, կարմի դեր շփող փողում, սև ճակատի վրաշխատիլ, հետիվ չկա, սահման չկա, օդում կախված հրթիրներին, մենք էլ ասես աստղեն է, ինչ է, որ ողջուն է մեր քաջերի։ Նարեկ Մանկապարտեզի դաստիարակչուհի Նաիրուհի Չոբանյանի խոսքերով ամեն տարի էլ մայիսի 9-ի կապակցությամբ անցկացվում էր միջոցառում։ Այս տարի նույնպես բացառություն չէր, չնայած որ կորոնավիրուսի պատճառով երեխաները չէին հաճախում մանկապարտեզ, սակայն դա ևս չխանգարեց, որպեսզի մանկապարտեզի սաները անցկացնեին միջոցառումը։ Մայիսի 9-ը յուրաքանչյուր հայի համար լոկ ամսաթիվ չէ, այն լուսավոր է ապակայի կերման խորհրդանիշ է։ Այսօր մենք այսօր երատոն է մեզ համար, հայ ժողովուրդը մեզ խանդավառության նշում է 1945-ին Հայրենական Մեծ Պատերազմում խորհրդային ժողովուրդների, այդ թվում հայերի հաղթանակի տոն է, Շուշի ազատակ գրման և Արցախի պաշտպանության բանակի ստեղծման տարեդարձն է։ Այսօր մենք բոլորս խոնարհվում ենք նրանց առաջ, որ պատերազմ գնացին, խոնարհվում ենք նրանց առաջ, որ փառավոր հաղթեցին, խոնարհվում ենք նրանց առաջ, որ վիրավորներ հետ դարձան, խոնարհվում ենք նրանց առաջ, որ այլևս չդարձան։ Պարում էին ավանդական մեր քոչարին, ինչպես պարել են մի օր, երբ հաղթել է հայքը բերի։ Այդ ժառային գիար հարկենք, եսայքյանք սիրով ապրենք, գասնի ամեն դժվարություն ու գտանա հիշողություն։ Միջոցառմանը երեխաները հանդես էին եկել Հայրենական Մեծ Պատերազմին նվիրված երգերով և օտանավորներով։ Պարում էին ամբես ուզգին, ամբես թափով սրնդարից, որ թողում էր ոտքով ելեն, հաղթանակի սալուտ տալիս։ Տոփում էին գենին ամբես, ասես ճայնը ոտքերի, ուզում էին գնար հասնել ներ հաղթարը Հայաստանի։ Այն այլ մարդու, որ բտղաբերի ծորեն արդում, հեր բորը դաշտում հորավել ասի, ծիտարը կարմիրվարդի հետ խոսին։ Խեղջ մաշեցին մեր ալլալով, ոտա երկրներ մանգրով, խեղջ մաշեցին մեր ալլալով, ոտա երկրներ մանգրով, մեր ակրքի Հայրենիքի պատիվն եք, դուք եք մեր սերն ու հույսը, Հայոց ազգի ամայ լույսը։ Մեր հայրենիքը
ականջում է ազատանքը Հայաստան, իր որդիկը ատկնչում է ազատանքը Հայաստան։ Ամեն տարի մայիսի 9-ին երեխաները ծաղիկներ էին տնում զոհվածների հիշատակին կանգնեցված հուշաքարին։ Այս տարի ելնելով համաճարակից երեխաները հերավահարգեցին իրենց պապերի հիշատակը։